Կալե քաղաքի բնակիչները հավաստում են, որ իրավիճակը էլ ավելի է վատթարացել քաղաքի փաստականների ճամբարը փակելուց հետո։ Ճամբարը փակվելուց հետո, երբ ներգաղթյալներին հեռացրեցին այստեղից, մենք վերադարձանք հանգիստ կյանք, սակայն որոշ ժամանակ անց իրավիճակը կրկին վատթարացավ, քանի որ նրանց թիվը գնալով աճում է եւ դա արդեն անընդունելի է դառնում։ Շատերն ակնկալում են, որ ճամբարի փակումից հետո իրավիճակը կբարելավի, քանի որ Ֆրանսիայի իշխանությունները որոշում էին կայացրել ներգաղթյալներին ապաստան տալ մի շարք հատուկ կենտրոններում։ Սակայն ներգաղթյալները շարունակում են հանգրվանել Կալեի արդյունաբերական գոտու շուրջ ընկած տարածքում, ապավինելով մարդասիրական օգնությանը սնունդի և այլ կարիքների հարցում, քանի որ այդ կենտրոնները դեռևս պատրաստ չեն։ 16-ամյա աֆղանացի ներգաղթյալ Սայիդը հայտնում է, որ նրանք ոստիկանության կողմից ենթարկվում են հետապնդումների, քալածանքների ու բռնությունների։ Դա խնդիր է, քանի որ ոստիկանությունն ամեն գիշեր գալիս է այստեղ մարդկանց բռնության ենթարկում, անհնար է այստեղ մնալը։ Մարդասիրական կազմակերպությունները քննադատում են իշխանությունների ներգաղթյալների ծանր իրավիճակի համար։ Անցած հուլիս Ֆրանսիայի իշխանությունները խոստացել են տրամադրել ջուր և սանիտարական պայմաններ ստեղծել վերջիններիս համար, ինչպես նաև բացել երկու հատուկ կենտրոններ քաղաքից դուրս։ Դատարանը կարգադրել էր բարելավել նաև այն ներգաղթյալների պայմանները, ովքեր փորձում են տեղափոխվել Մեծ Բրիտանիա։ Կալեի քաղաքապետ Նատաշա Բուչարտը նշում է, որ քաղաքի շրջակայքում են հաստատվել 800-ից 1000 ներգաղթյալներ, նրանցից ոմանք խախտել են օրենքները և կարող են ենթարկվել պատասխանատվության։ Նախկինում Ջունգլի անունով ճամբարում ներգաղթյալների թիվը հաստում էր 10,000-ին։ Քաղաքի բնակչությունը շարունակում է բողոքել ներգաղթյալներից, ովքեր ըստ Կալեի բնակիչների խախտում են նրանց անդորը, զբաղվում հարբեցողությամբ ու մանր հանցագործություններով։ Նրանք պնդում են, որ ներգաղթյալների որակն այժմ տարբերվում է նախկինում եկած ներգաղթյալներից։ Ներգաղթյալների առաջին հոսքով եկածները ընտանիքներ էին, հանգիստ ու շատ հաճելի մարդիկ։ Իսկ այս նոր ներգաղթյալները մեծ մասամբ երեխաներ են, 15, 18 և 20 տարեկան։ Նա ցուցադրեց մի տեսանյութ, ու ներգաղթյալների երկու խմբեր կրվում են միմյանց դեմ, որի արդյունքում ոստիկանություն ստիպված էր միջամտելու։ Նախագահ Էմանուել Մակրոնը կոչ է արել կառավարության արագացնել ապաստան տրամադրելու գործընթացը և ներգաղթյալների համար համապատասխան պայմաններ ապահովել։ Սակայն Ֆրանսիայի իշխանությունները հրաժարվել են Կալեում նոր հատուկ ընդունող կենտրոն բացելու մտքից, ընդգծելով, որ այսպիսով այստեղ կգան ավելի շատ ներգաղթյալներ։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։